ինչ ես անում։ Ռեինկարնացիայի թեստ եմ անում, աղջիկներ։ Վայ, աչքդ լույս, առողջ բալիկ լինի։ Ինչից ենթադրեցիր, որ երեխա եմ ունենալու, Լիլի։ Դե որ թեստ է իրան։ Լիլի, ռեինկարնացիան լրիվ ուրիշ բան է նշանակում։ Դու չգիտես դա ինչ է։ Մի րոպե, երեխեք, գլխումս տենց մի հատ ֆոլդեր կա։ Սպասեք լե։ Էլի լավա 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 էլի լավա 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 էլի լավա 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 էլի լավա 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 Էլի լավ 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 որ գոնե ուղեղումդ մի բան մնացել է։ Լիլի ջան, ուրեմն ռեինկարնացիան դա պրոցես է, որի ընթացքում մարդու հոգին լքելով մարմինը մտնում է ուրիշ մարմնի մեջ։ Լիլին ոնց որ էլի կախեց։ Մի հատ մկնի կշարժի կդզվի։ Լասան, ոնց ես։ Պրիվետ, Լիլջան։ Մինչև Լիլիի обновлениաները քաշի, անջան կասես այդ թեստը ոնց են անում։ Իհարկե, Սոն ջան, ուրեմն նայեք, նկարս տեղադրում եմ թեստի մեջ, սեղմում start։ Խնդրեմ, նախորդ կյանքում ես եղել եմ Հանս Քրիստիան Անդերսեն։ Ոնց ան, դու անցած կյանքում միանգամից 3 մարդ ես եղել։ Լիլի ջան, Հանս Քրիստիան Անդերսենը մի մարդ էր։ Լիլ, նա տղամարդ էր, ով հեքիաթներ էր հորինում։ Չես հիշում իրան։ Սոն ջան, իմ կյանքում այնքան հեքիաթ հորինող տղամարդիկ կան։ Ո՞ւմ եկին հիշեմ։ Վայ Լիլի, ինքը քո մասին հեքիաթ ունի գրած։ Լուրջ, որը։ Անճոռնի ճուտիկը։ Անճոռնի ճուտիկը փոքրիկ բադիկ էր։ Նա մեծացավ եւ դարձավ գեղեցիկ կարապ։ Առանց օպերացիաների։ Այո, Լիլի ջան, եւ դրա համար սա կոչվում է հեքիաթ։ Անջան, մի հատ գնայես, ես անցյալ կյանքում ինչ եմ եղել։ Իհարկե, Մարս ջան, հիմա, ուրեմն անցյալ կյանքում դու եղել ես ճապոնացի սպորտսմեն, աշխարհի չեմպիոն։ Վայ, ինչ լավ է, գոնե անցյալ կյանքում ես եղել եմ նիհար, շատ սպորտային աղջիկ։ Ան, իսկ ասես, որ սպորտաձևից է ես աշխարհի չեմպիոն։ Սումոյի։ Լավ, Մաշայի հետ ամեն ինչ պարզ է։ Անուլ, մի հատ գնայես, ես ով եմ եղել անցյալ կյանքում։ Հիմա նայեմ, Տոմ ջան, ուրեմն դու անցյալ կյանքում եղել ես Ժաննա Դարկը։ Տոմը չկա, ես էլ ասում եմ, ինչ ես դու Մաշայից տենց վառված։ Տոմ, բայց դու հիմա էլ վատ չես վառվի, լավ չոր շխկան ոսկորներ ունես։ Լավ, երեխեք, հլը մի րոպե։ Ան, մի հատ էլի գնայես, տեսնենք, ես անցած կյանքում ով եմ եղել։ Հիմա նայեմ, Լիլի ջան, քո ինստայլի պրոֆիլից պետք է նկար վերցնենք, այսենց։ Ինչ ա ցույց տալիս թեստը ան։ Քոնը ոնց որ չի ստացվում, Լիլի։ Ինչի։ Որովհետև այս թեստի համար հարկավոր է դեմքի լուսանկար, իսկ դու տենց նկար չունես քո ինստայի մեջ։ Լավ, հələ տես այս մեկը կլինի այս։ Լիլի, եթե ես մեկը տեղադրեմ, թեստը ցույց կտա, որ դու անցյալ կյանքում եղել ես 2 հատ ձմերուկ։ Լավ, իսկ այս մեկը։ Լավ։ Աղջիկներ, Լիլին անցյալ կյանքում եղել է Իսահակ Նյուտոնը։ Անահիտ, ապուշություն է այդ քո տեստը։ Չէր կարա Լիլին լինել Նյուտոնը։ Հələ մի րոպե, այդ ինչի չէի կարա ես լինեի Նյուտոնը։ Իմիջայլոց, այդ ով է այդ Նյուտոնը։ Լիլի, այ հենց դրա համար էլ դու չէիր կարա լինեիր Նյուտոնը։ Լավ, երեխեք, լուրջ, ով է այդ Նյուտոնը։ Լիլի ջան, Իսահակ Նյուտոնը բրիտանացի հանճարեղ գիտնական էր։ Ուրեմն նրա գլխին խնձոր է ընկել, որի արդյունքում նա բացահայտել է երկրի ձգողականության ուժը։ Երեխեք, փոքր ժամանակ իմ գլխին էլ արթուկն է ընկել, ու Արդյունքը պարզ է, Լիլի ջան, կարաս չշարունակես։ Անջան, մի հատ կնայես, ես անցյալ կյանքում ում մարմնի մեջ եմ խզարել։ Ծառ ջան, անցյալ կյանքում դու եղել ես Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտը։ Չէ, Իոգան Սեբաստիան Բախը։ Զարան, անցյալ կյանքում մաքսիմում եղել է Սալիերին, նախանձ ու անտաղանդ։ Լուիզա ջան, կցանկանաս քո լուսանկարները դնեմ թեստի մեջ ու տեսնենք դու ով ես եղել անցյալ կյանքում։ Անահիտ, հանգիստ թող մարդուն, նա դեռ ապրում է իր առաջին եւ անվերջ կյանքը։ Տեսակ, էլի թեթև թույն եք ինձ։ Անահիտ ջան, իսկ ինչ վերաբերում է քո առաջարկին, ձեզ համար ավելի լավ կլինի ճշտեք,
թե ով եք դուք այս կյանքում։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Այսօր որտեղ է սավառնում ձեր երևակայությունը։ Կար, մենք մի քիչ առաջ ստուգում ենք, թե ով ա եղել անցած կյանքում։ Իմիջալոս դու գիտես, թե դու ով ես եղել անցած կյանքում։ Հա, Լիլի ջան, գիտեմ։ Ես անցյալ կյանքում եղել եմ Չարենցը։ Հա, YouTube-ում խփի վիտամին ակում Չարենց բերում է։ Անտունն ա խփեմ։ Հետո կխփես, հիմա գնացեք պատրաստելու։ Ես կգամ։ Ինչ խփնային։ Կարեն։ Հա, Մարջ ջան, վաղուց ձայնդ չէր լսվում։ Կար ջան, ուզում եմ հարցնել, իսկ դու հաջորդ կյանքում ինչ ես անելու։ Կարող է գնանք միասին սուրճ խմենք։ Մարջ ջան, ավելի լավ կլինի, որ դու այս կյանքում գնաս պատրաստելու։ Գնացինք։ Բարձր ծափարություններ, ինչպես միշտ։ Նորավոր Սոնա Եսայան դեն ստուդիա և Women's Club-ի գեղեցկուհիներ, ֆանտաստիկ բարձր ծափարություններ մեր գեղեցկուհիներին, բրավո։ Իդեպ ասեմ, որ Սոնա Եսայան դեն ստուդիոն շարունակվում է, ընդունելությունը սկսած 4 տարեկանից մանրամասների համար այցելեք Սոնա Եսայան դեն ստուդիոյի Facebook-յան և Instagram-յան էջեր։ Բարի երեկո, բարի գալուց Women's Club։ Ամառային թեժ տրամադրությամբ սկսում ենք մեր երեկոն և ուշադիր լսում ենք Լուիզային։ Պատմությունները լինում են գրքերում, հնչում են ժողովրդի բերանից և իհարկե Women's Club-ի բեմից։ Իսկ Women's Club-ի բեմում այս պայն Stories Edge-ն է, դիմավորեք բարձր ծափարություններով Պոնչին Զիրոյանին և մեր տաղանդաշատ աղջիկներին գնացին։ Position like a gun, boom, flick on the dick, make them come quick. I be getting money if you mad, you a bum chick. Rollie on my wrist, walking lick, diamonds twerk quick. When I do a show, got the crowd doing mosh pits. Bitch, I'm in the 6. I ain't never fucked for a future over like a gun, boom, flick on the dick, make them come quick. Բարի երեկո։ Ամենա հումորային ակումբի ամենարեյտինգային հյուրը։ Ոնց եք։ Լավ եք ժողովուրդ ջան։ Մենք ներկայացնում ենք Stories Edge-ը և միանգամից առաջին Story-ն պարտքատերը։ Սամսոն, ուրեմն նայ, եթե մի ժամից $10,000 չբերիր, կանգատ վերցնում եմ պլենչիկ։ Ավելի սակ ջան։ Ասում եմ մի ժամից, եթե դու $10,000 չբերիր, կանգատ վերցում եմ պլենչիկ ու դու իրան չես տնում կյանքում։ Սակ ջան։ Ձենդ կդրի։ Լավ ես հայկա։ Ապրես, գնում ես փողերը բերես։ Դու չայց հավատանեմ, գնա վերջի անգամ կանգաս էդ քնեմ, միշտ փողը։ Այստեղ է։ Շնորհակալություն։ Հաջորդ Story-ն պատկերացրեք ստրիպտիզ Բարոհին տանը կնդալու է, չէ։ Մամ, հա Քրիստինե ջան։ Մամ, են սիրենիվի տրուսիկս չես տեսել։
Այն փորերովը։ Հա։ Վայ, գցեցի լվալու, բալես։ Ոնց գցեցի լվալու։ Ոնց գցեցի լվալու։ Լավ էլի մամ, 1000 անգամ ասել եմ տրուսիկը միջով լված գցել, մի հատ նայի, կարող է մեջը փող լինի։ Շնորհակալություն։ Բայր։ Բարը ձեզ։ Շարժվենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք Վարսա Վիրանոցում։ Ախպրս ինչ կա։ Արա ինչ կա, բելեշ կա, էլի։ Նորմալ է, սա ցավը տանում։ Այլ է նորմալի մեջ։ Արած վերջի անեկդոտը լսել ես, ախպեր։ Չէ։ Ասում է, աբարանցին մի առ ժամանակ գիտնողական ջմակրում է դեմքը սկրինշոտ ալում։ Լավն էր ախպեր, էսի նորությունն էր։ Ուզում ես մի հատ էլ ես պատմեմ։ Պատմի, մեռնեմ քեզ։ Հələ պատմի։ Ախպեր ասում ես երեխին որ ասում է պապին ձեծանիվ կարնես, ասում է հա, ասում է հա, ասում է հա։ Հաջորդ ստորին սիրված է, ազգի կողմից նենց է ստացվել, ասեկով ով կարասի։ Զորավարը, այո, ապրեք որ գիտեք։ Հաջորդ ստորին պատկերացրեք ես, Զորավարը և էշ զինվորը։ Լավ։ Որեմ ձերքիս մոմենը, երկնակոլած ինձ սերը, Չարը ճամպին, չի մատնալիա։ Իմ կալ զինվոր։ Միշտ ես եմ։ Քանի հոգի կա թշնամու զորքում։ 20,000։ 20,000 հոգի։ Հա։ Բա մեր զորքում։ Միշտ մենք ենք, երկու հոգի։ Արա են աղջիկնով են կյաժետ զորքի մեջ։ Են։ Հա։ Են դեյներիսն է։ Դեյներիս է։ Հա։ Արա են ինչ տրագոններ են դրա վերև, արա։ Էդ էլ դեյներիսի տրագոններն են։ Վայ դրա գոնը, արա։ Վայ են գադերով են երկար մազերով կողքը որ կայնած է։ Են էլ ոնց որ Ջոն Սնոուն է։ Արա այս Game of Thrones-ն է։ Հա, ինչ անենք, փախնենք։ Դո չէ ինչ փախնենք, արա նստի նայենք, էսի բեսան տետարկի է, նստի։ Շարունակում ենք ստորները հաջորդ ստորին պատկերացրեք գիշերային ակումբում։ Զահարը ման։ Աղջի ասում ես էթում ես մորը տուն գալիս տրիպտիզ նոցում տրուբի հետ, հա։ Հələ մի լավ բաշոտ։ Դու էլ ասում ես գնում եմ ընկերներիս հետ բլոտ խաղամ, գալիս ես ստրիպտիզ, էսա քո բլոտը, հա, էսա։ Ոյ։ Այստեղ դիվան ես, բաժակ։ Արմին կա։ Պապա, բալես։ Զահարը ման։ Աղջի ասում ես էթում եմ ընկեր ուստով ֆիզիկայի քննությունների համար պարապեմ, գալիս տեմ մատուցողի ես աշխատում։ Դե պապ ջան։ Արանց եշի տեղը։ Այ դե էլի հարփեցին եկան, ստեղ փշրեցին, ջուրարեցին ստեղ։ Շուշանիկ։ Պապ, բալես։ Մամ։ Զահարման։ Աղջի ասում ես գնում եմ գիմնաստիկայի, եսա քո գիմնաստիկան, արա։ Տրինաժա, էլի։ Արա սաղը թեյլը մեկ այսօր գործի ձեզերը տունը կխուսում։ Դե որ տենց է, պապ, կարող եմ մի հատ մենեջերին կանչեմ հասկանանք։ Չէ, աղջի ինչ մենեջեր։ Մնում է մենեջերը գա տենա մեր էսա խայտարակը լենտակա Շնորհակալություն և մեր վերջին ստորին պատկերացրեք տղան բանակից վերադառնում է տուն։ Da Rituis mergen Johnny Johnson Ara kuras mergen yes konstateko Ara meras Ekela meras sakit Heras Ara meras Ara heras
Ո՞վ գիտեք որ երկու տարի։ Ջան, Որս արև, բանակում 2 տարի ծառայել եմ, չոտքի եկել եմ, վրա բանակ տեղ մի հատ տնեց բիզնես պլան եմ մտածել, որ էլ դուս ուս։ Պլան։ Բիզնես։ Բիզնես, Հա։ Հիմա դրա հետ կապված թղթային պրոբլեմներ կա։ Այդ պրոբլեմները պետք է դուք ինձ օգնեք, որ ես լուծեմ։ Դավայ ինչով ուզես լուծենք, ցավը։ Նայ, այդ թղթերը գլխավոր, կարևոր, դու վերցնում ես, փոխանցում ես մամային, մաման այդ թղթերը ստորագրում է, ուղարկում է հաշվապահություն քերոջս, քուրս այդ պեչատները դնում է վրան ճապ, հետո ուղարկում է բանկ, բանկից փողերը փոխանցում են Ռիտուսին, ես փողերը վերցնում եմ։ Հələ մի րոպե, էլի տղա ջան, ես թղթերը վեկալում եմ։ Տալիս եմ մորդ, մերդ ստորագրում է Հելնեմ 5-րդ տարկ տալիս է քրոջդ, քուրդ պեչատը խփում է, ուղարկում է բանկ, ընկերուհիդ բանկից փողերը վեկալում գողնում է, ճիշտ է։ Չէ, պապ, ընկերուհին փողերը չի գողանում։ Ընկերուհին փողերը վեկալում է, տալիս է ինձ։ Դու այդ թղթերը վեկալում ես, բարձրանում ես 5-րդ տարկ մամայի մոտ։ Մաման անկած ստորագրում է, հետո իջացնում ես հաշվապահություն, քուրս դեն նստած այս դեմքը պեչա տալիս է, հետո թղթերը ուղարկում է բանկ, բանկից փողերը ռետուսը ստանում է, այդ փողերը վեկալում եմ ինձ։ Վայ, հələ մի րոպե, սա խառնեցի, ես երկրորդն եմ, ես բարձրանում էի 4-րդ հարկը։ Դու 5-րդ հարկում մնում ես, ման, դու քո ստորագրություններն ես անում, այդ թղթերը ուղարկում ես հաշվապահություն, քուրս դեն նստած անընդհատ պեչատեր ճապ ուղարկում է բանկից փողերը վեկալում եմ, այդ փողերը ստանում եմ։ Ուրեմն ես վերցնեմ թղթերը, տալիս եմ մորդ, մեր ստորագրում, հանմատալիս եմ քրոջը, քուրը ճապ, քուրը տալում է թղթերը տալիս է հնգերուտ, ընկերուհիդ փողերը հանում է բանկից ու տամ է փողերը։ Չէ, ընկերուհիդ փողերը չուտում, բապ, դու այդ թղթերը վեկալում ես, տալիս ես մաման ստորագրում, հետո ուղարկում հաշվապահություն, քուրս պեչա հետո ուղարկում է բանկից այդ փողերը դու ստանում է փողերը վեկալում ինձ։ Արա ուրեմն ես վերցնում եմ Շնորհակալություն, Բեմուս Stories էջներ ձեզ ֆանտաստիկ հրամադրություն։ Կարեն, ուզում եմ հեռուստադիտողի եւ սիրելի հանդիսատեսի հետ կիսվեմ մի բաղադրատոմսով։ Կարելի է քո թույլտվությամբ։ Իհարկե։ Շնորհակալություն։ Ուրեմն, վերցնում ենք 1 սուրճի բաժակ ջուր, վրան ավելացնում ենք 1 գթալ սուր միտք, որից հետո ավելացնում ենք կես գթալ հումոր եւ մեր հաջորդ էջը կհայտնվի բեմահարթակում։ Women's Club-ի բեմում եկել է ստենդափի ժամանակը ձեր բարձր ծափարությունների ներքո։ Գրիգ! Բեմահարթակում է Գրիգը գնացինք։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո։ Եկեք շատ բարձր ծափարենք, շատ բարձր ծափարենք։ Սկսվել է տարվա ամենատակ եղանակը, ամառը ու արդեն ամեն քայլափոխի կարելի է հանդիպել դժգոհ դեմքով մարդկանց, որ անդադ դժգոհում են, «Էսին շոկ ախպեր, էսին շոկ ախպեր, խեղդվում ենք ախպեր, էսին շոկ է»։ Էդի գիտեք ովքեր են, որ ձմեռ ասում են, «Էսին ցուրտ ախպեր, էսին ցուրտ ախպեր»։
Եվ համար գալու ոսկորները ստական աղբեր արա Է որ աշուն ասում են արա ես ինչ անձևներ արա ես անձևներ ես ցեխը եփա վերջանալու արա եփա վերջանալու Մենք ոչ մի եղանակ չենք սիրում ոչ մի եղանակ բայց կար մեր կյանքում մի հատ տարիք որ սիրում էինք բոլոր եղանակները Էդի փոքր ժամանակ էր երբ որ մենք երեխա ենք սիրում էինք բոլոր եղանակները հատկապես ամառը Ինչի որովհետև ամառը բոլորը սպասում էինք ամառային արձակուրդներին Եկեք ծափարենք ովքեր են ամառը սպասել ամառային արձակուրդներին որ շատ եք սպասում որ Հիմա սկսել է ամառային արձակուրդները, սկսել այն ժամանակը են, որ ցերեկվա շոքին են, որ 4-ին ժամը սես թշերը սես կարմրած, սես կիսա ուշաթափված տղեկը ֆուտբոլ են խաղում, սես թփրտարով աշխարհի ամենաանհետաքրքիր ֆուտբոլ են, որ վերջանում այն ժամանակ, երբ որ մաման կանչում է տուն, այդ ֆուտբոլը Որ ամառը իջնում էիր դուրս, հենց իջնելուց է լինում, մաման ասում էիր հովին կխաղաս, ասում էիր հա ու հենց այդ պայն մոռանում էիր, որովհետև հովին չէր կարող խաղալ, հովը զբաղված էր, հովին կանգնած էին ավտոները, որ ավտոները կանգնած էին, գնդակը ֆուտբոլի ժամանակ ընկնում էր այդ ավտոյի տակ, գիտեք որ ավտոյի տակ, որ տակը միշտ կատու կար, ու ինչ էր լինում, դու գալիս էիր, ընդունում էիր գնդակը անելու հատուկ դիրք են, որ այսպես պարկում էր գետնին, սես ոտը ձգում էր, այսպես քիչ-քիչ սենց անելով, հանում էիր գնդակը ու միշտ մի հատ անհամ տղա ֆուտբոլի ժամանակ, որպես կանոն, վեկալում էր տես մեր աուդմերն ու տանում էր այդ գնդակը։ Մի խոսքով ամառը մենք տղեկս խաղում էինք աշխարհի ամենավատ ու ամենաանհետաքրքիր ֆուտբոլը, ու մեզ երկար ժամանակ թվում էր թե կյանքում ավելի անհետաքրքիր ֆուտբոլ չենք տենա։ Այդ այնքան ժամանակ մինչև առաջին անգամ տեսնում ենք Հայաստանի ֆուտբոլի առաջնությունը ու հասկանում ենք, որ մեզ այդ ընդամենը թվում է։ Ցերեկը գալիս էր, անցնում էր ու գալիս էր երեկոն։ Բակ էին իշխնում ավելի խելացի արարածները, աղջիկները, ովքերի տարբերություն մեծ տղեկից ֆայմում էին, որ ցերեկը 4-ին ճիշտ չի այդ իշխնելը։ Որ սա ձեռները բռնած երկուսով սենց իշխնում էին, հովին ման էին գալիս։ Ու միշտ այդ աղջիկների մեջ կար այն աղջիկը, այն որ սիրահարված ես լինում դպրոցական տարիքում, լուր ու շատ երկար չես ասում, որ շատ երկար չես ասում իրան, ինքն չի մտածում, որ դու սիրում ես։ Ինքը չի հավատում, որ այդ գզգզած ու քրտնած Զերով տղեն կարա բացի լուսկին սենց վարելուց ու պատեզդի պատալոկին խփելուց ուրիշ բան սիրի։ Ինքը չի մտածում, բայց մենք սիրում էինք, ու որ իջնում էր բակ, որպես կանոն սիրահարված տղեն անում էր որպես սիրահարված տղա ամենաօրիգինալ քայլը։ Գործնագործի ժամանակ ինչքան ուժ ուներ գնդակով բզում էր այդ աղջկա դեմքին։ Այդ աղջիկը սկսում էր քիթը սենց արունը մաքրել ու այն ծտե առաջ անգամ հասկանում էր, որ սերը դաժան է։ Ամառային արձակուրդները հիշում եք ինչով էին սկսվում։ Սկսվում էին ծնողական ժողովով, հիշում եք այդ միջոցառումը, այն որ բոլոր մամաները հավաքվում էին իրար հետ ու որոշում էին, թե որտեղ պետք է լինի էքսկուրսիան։ Ու որպես կանոն ինքը լինում էր այն վայրը, որտեղ ամենաշատը ուզում էին նույն մամաները։ 98%-ով լինում էր էդի աշտարակի ձորը, 98%-ով։ Աշտարակի ձոր գնացած տղեկը 2% ասում էր բյուրական, բայց աշտարակի ձոր ասողներ հենց միանգամից այդ միտքը օդում բռնում էին ու հենց աշտարակի ձորում թաղում էին, գցում էին գետը տանում են, միանգամից։ Հետո սկսվում էր էքսկուրսիան, ու այդ էքսկուրսիայի ժամանակ դու ունենում էիր երկու լուրջ բացահայտում։ Առաջինը, որ աշտարակի ձորը վապշե մամայի նկարագրած դրախտը չի, ու երկրորդ ամենակարևորը, էքսկուրսիայի ժամանակ դու առաջի անգամ տենում էիր դասղեկից սպարծիվկով։ Գիտեք որ սպարծիվկեն էր էտի, այն որ վերևն ու ներքևը նույնն է լրիվ, շատ դեպքերում վիլյուրից սենց մի տեսակ, որ հետը հակել եմ այդ չսազող բոթասներ, բայց ինքը վստահ է, որ լավն է, որտև աղջիկն է ուղարկել Ֆրանսիայից, Մոսկվայից։ Էքսկուրսիա գնալուց ինչ էր լինում, ամենասկզբից դասարանի ամենաաշխուժ մաման ավտոբուսի մեջ վերցնում ասես խմորեղենի լադոկը, որ այսպես վեկալում է, ու որպես կանոն այդ խմորեղենը լինում է ծանրամարս, սենց ինչ-որ կրեմով Նապոլեոն ալնում ու սկսում է հյուրասիրել երեխեքին, այդտեղ վարորդը ասում է այդ սալոնում զգուշ եղեք, հանգարց կրեմը չքսվի, ու որպես կանոն հումորով աշխուժ մաման տակը չի մնում, մի հատ հումորով պատասխան է տալիս, հենց էս մի բան է։ Այսպես մի բան ասում, ուտե կայանում է վարորդի ու աշխուժ մամայի առաջի կոնտակտը։
ու դու մինչև աշտարակի ձոր հասնելս ընդ շոքին ուտում ես այդ հալած կրեմով Նապոլեոնը ու լսում ես վարորդի ու աշխուժ մամայի հիմար կատակների ոնց որ Նադալ Ֆեդերեր թենիսի երկար գեյմերից էլի որ չի արտում ու սովորաբար այդ տափակ մտերմությունը բերում է նրան որ վարորդին համոզում են ինքը անում է խորոված այդ դասարանին բայց անում է ճիշտ ավանդույթներով շալվարը թեթևի չծած կտզակում Ծնողները ափսեով տանում են վարորդին խորոված են իրացնում, ասում է ասում են արես ինչ համեստ մարդ է այս մարդը ու մի հատ երկար ժամանակալում վարորդը կորում է, չեն իմանում ուրա, հետո պարզվում են ավտոբուսի մեջ քնած են Դրանից հետո բոլորի էքսկուրսիաներում լինում է նույն բաները Վալանը մնում է ծառի վրա, ձմերուկը գետը տանում է, լիմոնադի յարլիկները գետը լղկվացնում է, սենց հանում է Ծնողները կոֆ են խմում այդ ընթացքում երեխեքից մեկը գաբրլամի շալում չեն էլ իմանում Ընդ կեսից հիշում եմ, որ վալեյբոլի գնդակն եմ մոռացել, ստիպված ֆուտբոլի գնդակով սես ցավացնելով այս մասերը կարմրացնելով խաղում են ու վերջում բոլորը հոգնած, ջարդված, վառված, սենց հազիվ շարժվելով գնում են տուն, սենց նստում են, վրից են փշերն են հանում, կոփել են ընթացքում, մեջքին մածուն են քսում ու այդ պահին բոլորը մի բանից են մենակ ուրախանում։ Արա ինչ լավ էր, որ այսքան համար բյուրական չհասանք։ Էքսկուրսիայից հետո սկսում էր արդեն քո երազած ամառը, ոչ թե մամայի, այլ քո։ Չնայած որ դպրոցում հանձնարարում էին գրքեր, բայց դու դրանք չէիր սովորում։ Քեզ պետք է օրենքով ամառը ուղեկցեին այդ գրքերը, բայց իրականում սաղ ամառվա ընթացքում քեզ ուղեկցում էր այն ծնգիտ անդուր մեծ վերքն, որ հունիսի սկզբից ստանում էր ու մինչև օգոստոսի վերջ չէր անցնում։ Սես փոքրանում էր այսքան վերքեր մնում, ասում էր դե լավ էս փոքեն փոքր արունելի գալիս էր։ Ներվայնացնում էր։ Ամառը ավարտվում էր բնականաբար սեպտեմբերին, գնում էինք դպրոց ու առաջին բանը գնում էինք դպրոցի միջալոց են երկար սենց կապրոնի սարոշկեքով սենց շոքալով որ ներքի հոտը խփում էր քթից սենց տոտ ու առաջի բանը որ լինում էր դասատուն հանձնարարում էր շարադրություն։ Ինչպես անցկացրեցի ես ամառային արձակուրդները։ Ոնց այդ ամառային լոքշը վերածես երկու էջանոց շարադրությունը։ Ինչը գրես, ինչը, որ 4 հոգի ջորին են բրթե դու լուսամուտից երկար նայել ես։ Կամ գրես ոնց է ֆուտբոլ խաղալուց ես ոտերիդ արանքը հարվել դու իրեկոր կռաբինը մասից խայել ես։ Ամառը ոչ մի լուրջ բան մեր հետ չէր ելնում, մաքսիմում մի օրով մի անգամ գնում էիր Անկավան, այնքան որ ասում էր չստերը փոխեիր, մոծակները ոտերդ կծում էին ու գալիս էիր հետ։ Բայց դու շարադրություն գրելուց այդ մի օրը գիտես ոնց էր քամում։ Նախ սարքում էր մի շաբաթ, գրում էր ես մեկ շաբաթ անցկացեցի Գեղատեսիլ Հանքավանում։ Ու պարտադիր ավելացնում էր այնտեղ ձեռք բերեցին նոր ընկերներ, որ ընկերներին էր ձեռք բերել, մոծակներին։ Սենց այնքան մոծակները մեծ էին, որ կարային հանգիստ ընկերներ լինեն։ Բայց դասանում միշտ կար մի օքի, հիշում եք, որ լավ տեղ էր հանգստացած լինում, օրինակ Եգիպտոս։ Եգիպտոսում հանգստացածը միշտ բարձր էր ստանում, բայց իրեն շատ հեշտ էր շարադրություն գրել։ Ինքը տեսել է Սվինքս, տեսել է Քեոպսի բուրգ, Կարմիր ծով է գնացել, Կարմիր ծովում դայվինգ է արել, շատ հետաքրքիր է անցել իր օրը, շատ հեշտ կարա գրի շարադրություն։ Իսկ այդ ամենահետաքրքիր բանը, որը եղել է Հանքավանում, այդ են եղել, որ իրիգունը մրցել է, սպարծիվկետ գցել է սուսերից, վсё։ Դրանցի միշտ գրես այդքան երկար։ Շարադրությունը տարօրինակ էր դպրոցում, բայց հիշում եք ավելի տարօրինակ երևույթ կար դպրոցում, փոխադրություն, ով է հիշում, փոխադրությունը։ Իմ համար դպրոցական ամենատարօրինակ հանձնարարությունները։ Ուսուցչուհին կարդում է ավարայրի ճակատամարտը ու ասում է հիմա գրեք ձեր բառերով։ Ասենք ես 7-րդ դասան եմ, իմ բառերը գիտեք որն է։ Մամ սոված եմ, պապ մի խփի, օրս արև շտանգա էր, ու Ռուզանտա Արտուրիկը տուննա։ Հիմա ես 4 իմ բառերով, ես ոնց նկարագրեմ ավարայրի ճակատամարտը։ Չնայած իմ բառապաշարում հաստատ կան բառեր, որ կարամ ես նկարագրեմ, թե Վարդան Մամիկոնյանը ինչ արեց Պարսից փղերին, բայց այդ բառերով որ նկարագրեմ, հաստատ ծնող կտանչեն։
իրիկունը կգնամ տուն ու ինձ կսպասի տունը ավարարի ճակատամարտը, որտեղ պապան կլնի Վարդան Մամիկոնյանը, ես Պարսից փղերը ու լիքը նոր բարեր կավելանան իմ բառապաշարում։ Մի խոսքով ասածս ինչ էր, հիշեք ձեր մանկությունը, վերջացրեք ամառվանից բողոքելը ու վայելեք ամառը, որովհետև հեսա գալու է ձմեռ, ասեք աղբերս ինչ ցուրտ է, երբ ամառը գալու մի հատ ոսկորներները ստականա։ Շնորհակալություն գրիք հատուկ Ռուբենս Կլաբի համար։ Գրիգին, բարձր, ծափարություններ Գրիգին, շնորհակալություն։ Շարժվենք առաջ, հաջորդ համարը ձեզ ներկայացնեմ։ Բարև ձեզ։ Կարջան։ Բարև ձեզ։ Չենք կարա շարժվենք առաջ, որտեղ կուլիսներում խնդիր կա։ Ինչ խնդիր, Գորջան։ Ճիշտ ասած չենք մտածել ինչ խնդիր է, բայց միշտ դուրս են գալի մի բան ասում ենք։ Դրա համար առաջարկում եմ պրոստը շփվենք։ Շփվենք հանդիսատեսի հետ։ Շփվենք։ Մենք այսօր ունենք հյուրեր։ Բարև ձեզ։ Ներկայացեք, խնդրեմ։ Մենք ներկայացնում ենք One Way Tour տուրիստական ընկերությունը։ Կազմակերպում ենք տուրեր ինչպես Հայաստանում, Արցախում, Վրաստանում, նաև ամբողջ աշխարհում։ Այսօր թիմով ենք։ Իմ անունը Մաթեոս է, Լուսինե, Սաթի եւ Դավիթ։ Ասացիք, որ կազմակերպում եք տուրեր Հայաստանում եւ Վրաստանում, Արցախում եւ ամբողջ աշխարհում։ Այդ ամբողջ աշխարհի մեջ մտնում էր Վրաստանը, Հայաստան, Արցախ, Վրաստանը հատուկ։ Հասկացա։ Այսինքն ներքին туриզմն էլ եք զարգացնում։ Այո։ Կազմակերպում ենք տուրեր ինչպես տեղացիների համար, այնպես նաև զբոսաշրջիկների համար, ովքեր այցելում են Հայաստան։ Ինչու մարդիկ օգտվեն One Way տուրից։ Մենք կազմակերպում ենք տուրեր ամբողջ Հայաստանում, մեկօրյա տուրեր, երկօրյա եւ երեքօրյա։ Օրինակ, եթե մարդը ցանկանում է ունի մի ազատօր, մասնակցի տուրերին, իդեալական տարբերակներ ունենք։ Այցելում են տեսարժան վայրերը, ծանոթանում են պատմությանը, գիդը ներկայացնում է, ընկերներ են ձեռք բերում, մաքրոտ են շնչում եւ երեկոյան վերադառնում են։ Կերտոտում են բնությունը եւ հետ են գալիս։ Կերտոտում են բնությունը ձեռի հետ եւ վերադառնում։ Մեզ մոտ դա խիստ է դրված, հետևում են, որպեսզի նման բաներ չլինեն։ Մի հատ հետաքրքիր մի հատ միտ հիշեցի, մեզ մոտ բավական հետաքրքիր վիճակագրություն ունենք։ Այս տարիների ընթացքում 8 տարիների ընթացքում շուկայում արդեն 8 տարի ենք, ունենք մի քանի տասնյակ ամուսնություններ, ծանոթություններ, որոնք վերածվել են ամուսնության։ Այնպես որ եթե միայնակ եք ու փնտրում եք ձեր ծանոթացել են ձեր տուրերի ընթացքում։ Այո։ Մեր բարձր ծափարությունները ձեզ։ Այդ դեպքում հարց առաջանում Մաթեոս ջան, քանի հոգու քավոր եք դու։ Ավտոմատ դարել։ Չէ, քավոր չեմ դարել, բայց հարսանիքների մասնակցել ենք։ Իսկ հայը հայ հետ թե վրացու հետ։ Ոնց ալում հայը հային տեսավ կյանքի։ Ներքին туриզմ ենք խոսում, ասեմ իմիջայլոց նաև եղել են տուրիստներ, հա, զբոսաշրջիկներ արտասահմանից, ովքեր էլի ծանոթացել են եւ արդեն ամուսնացել են ու ապրում են արտերկրում։ Արտերկրում են, հա։ 2-3 տղա եղել են դրսից։ Վիզայի համար, զուտ պրոստը, գրին քարտի համար։ Չէ, մաքուր եղել, անկեղծ է եղել սերը, դի հաստատ։ Ստուգել եք, հետևներից Արցանիկի ներկա ենք եղել։ Okay, ինձ հետաքրքիր է Հայաստանում ամենաշատը որտեղ են սիրում գնալ մարդիկ, այսինքն հայերը Երևանից գնում են տուր ամենաշատը որտեղ, էլի Գառնի Գեղարդ ոնց որ միշտ թթու լավաշվան, այդպես բաներ։ Ամենասիրված վայրերն են Գառնի Գեղարդը, Տաթևը, ինչպես նաև ամառը ամենասիրելի վայրը դառնում է Կոբուլետին։ Շատ հայկական, հա։ Ու այս տարի մենք ունենք մի լավ առաջարկ, մի լավ հյուրանոց, բարձրակարգ հյուրանոց, հենց առաջիկից ու բոլոր մեր հաճախորդներին առաջարկում ենք ամառ անցկացնել Կոբուլետիում։ Առաջին գիծ ասեցիք սահման։ Ծովի առաջին գիծ։ Հա, ծովի առաջին գիծ։ Մատչելի պայմաններով։ Մատչելի տարբերակով, բարձրակարգ հյուրանոցում ու ամեն ինչ ապահովված։ Իսկ գաղտնիք է ընդհանրապես ինչ արժի, ասենք մեկ շաբաթյա հանգիստը Կոբուլետիում։ Այս իմ համար ուղղակի։ Հունիս ամսին սկսում է 38000 դրամից սկսում է 7 օրը։ Այդքան է ժան։ Բայց գնալով թանկանում է։ 38000 դրամ օրը։ Չէ, մեկ շաբաթ է։ Կոբուլետի բարձրակարգ հյուրանոցում։ Ես Չարենցավալ եմ գնում 50000 եմ ծախսում։
Ես ընդհանրապես տաշիր եմ գնում պատկերացրել ինչքան եմ ծախսում։ Ոնց 38000 դրամով։ Բայց ոնց են գնում 38000 դրամ քայլելով։ Ոտ։ Տրանսպորտի հետևից վազել եմ, հա։ Մաթեոս ջան, իսկ մենք կարող ենք այսօր մեր հանդիսատեսներից ինչ-որ մի հոգու, երկու հոգու, ինչ-որ մի բան նվիրել, խաղարկել, կարող ենք։ Եկեք սենց անենք, հարցեր տանք, ու ով որ պատասխանեց, կարելի է իրեն մեկօրյա տուր նվիրենք։ Մեկօրյա տուր Հայաստանի տարածքում, որտեղ ցանկանամ։ Հայաստանի տարածքում։ Երրորդ մաս, ցանկալի մոտ։ Okay, ցանկացողներ կան մեկ օրով գնալ հանգիստ Չարբախում։ Կա ցանկացող մարդ։ Խնդրեմ, եկեք, բարձրացեք, եկեք։ Ծափարեն գեղեցկուհուն եւ երիտասարդին։ Համեցեք ներբեմ։ Բարև ձեզ։ Ձեր անունը խնդրեմ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Ադել։ Հարություն։ Ադել։ Ձեր վերջին ալբոմը շատ լավն էր։ Լավ, ոնց անենք, շատ հասարակ երևի։ Տանք Ադելին գնալ, չէ՞։ Շատ հասարակ, ջենտլմենություն անենք։ Չէ, հարցեր տանք, օրինակ, որքան եք ազգում Արարատ լեռան բարձրությունը, օրինակ։ Օրիորդապնդից։ Okay, դուք զիջում եք։ Չէ, զիջելը կապ չունի, գիտեք թե չէ։ Չգիտեք։ Դուք զիջում եք թե գիտեք։ 3165 Մոտիկ միկրոֆոնը։ Ես վախենում եմ սխալվեմ, այդ պատճառով էսպես ասեմ։ 3160։ Չէ, միկրոֆոնը ասեք։ Ես 3000 է հիշում, 5165։ Չէ, ուշեցին դուք ճիշտ եք վախենում, դա։ Հեսա Վանվեի տուրից հարց ունեն, խնդրեմ։ Ապա Նորավանքի ճարտարապետի անունը։ Նորավանքի ճարտարապետի անունը։ 5165, այդ չի պատասխանը ճիշտ։ Ես չգիտեմ։ Մոմիկն է դա։ Մոմիկը։ Այո, հայտնի ճարտարապետ Մոմիկն է։ Չարենցավան քաղաքի անունը, նախկին անունը։ Կարենցավան չի եղել։ Okay, նախկին անունը։ Չգիտեք, Լուսավան։ Այո։ Ոչինչ, ոնց հասկանում եմ։ Լավ, Գյումրի քաղաքի նախկին անունը։ Լենինական։ Միկրոֆոն չեք տվե, որ կրվե։ Լենինական։ Իսկ դրանից առաջ։ Ալեքսանդրապոլ։ Ալեքսանդրապոլ։ Մեկ հարցել կա Վանվեի տուրից։ Լուսավորչին, որտեղ էին բանտարկված պահում երկար տարիներ։ Գրիգոր Լուսավորչին որտեղ են բանտարկված պահում։ Որպես։ Չգիտեք, դուք գիտեք։ Արարատի մարզում խոր վիրապում։ Եվ մենք Այո։ Ջանջախի հաղթանակ 4-3։ Սա ձեզ խնդրեմ։ Նույնս Եվ իհարկե մեր բարձր տապարությունները, հարություններ, շնորհակալություն։ Շնորհակալություն Հարություն, շնորհակալություն Ադել։ Վանվեի տուր էլի բան ունեք ավելացնելու։ Չէ, մեզ ոչ մի բան, տենց պրոստը։ Մեզ ոչ մի բան, մենք միշտ կարող ենք օգտվել Վանվեի ծառայություններից, ինձ արդեն ասել։ Ասել եմ։ Շատ լավ։ Շնորհակալություն ձեզ, որ հյուրընկալվեցիք մեզ, իսկ ձեզ հետ պարզապես զրուցում էին Չարենցը եւ Գոռը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նկատել եք, որ Հայաստանում շատ լայն տարածում ա գտել դատավարություններին հետևելը։ Ուստի Women's Club-ը չէր կարող չանդրադառնալ նրանց գործունեությանը։ Մեր դատավարությունը քաղաքական չէ, բայց մենք պատրաստել ենք ավելի հետաքրքիր դատավարություն։ Բեմը արտակում են Women's Club-ի մեծամասնությունը ձեր բարձր ծափարությունների ներքո, գնացինք։
Ոտքի։ Դատարանն է գալիս։ Նստեք, դատարանը կերավ։ Նստեք, անշնորհքներ։ Մի հատ բարեախորժակ է չասի, կարա։ Ըստ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 34-րդ հոդվածի երկրորդ ջերմուկի ասում եմ ջերմուկի կետի համաձայն արա հոգտեր են ես ձեզանից 4 ամիսա բաժանվում եք չեք կարում բաժանվեք արա անցած նիստին ինչի վրա են կանգ առել գույքն են կիսում ուրեմն արտուկը քեզ թավան քեզ Էդի շատ անարդար եք կիսե, պարոն դատավոր Ես թավով չեմ կարում հարթուկեմ շալվարս, տեսեք, ես գյոզալ շալվարս չմրթած եմ մնում, չեմ կարում Ուրեմ քաղաքացի տավար Էդ թավայի մեջ պտի ձվազեղ սարքես Ատես վապշե անարմարը հարթուկել է, հարթուկում եմ ձվազեղը թրնմա շալվարիս, էդ է ձև չի, չիլնի Քաղաքացի ես Ես եմ Չենք շարունակում Շարունակում ենք կիսել գույքը Ուրեմ Կոֆե վարկան քեզ, չայնիկը քեզ։ Չայնիկը վապշե չեմ կարա արդուկեմ շալվարս, էդի անարդար վերաբերմա չիլն եմ եսի արդուկել, չիլն եմ։ Դատարանը ընդմիջում է վերստում մտքում քֆրտելու համար։ Իմ հետա։ Բերանից սաղ ջոգում եմ։ Մի քիչ կապիտ եմ։ Ընդմիջումը ավարտված է, շարունակում ենք։ Թաղեմ եմ բոյատ թաչածատի մեկը, թաղեմ եմ բոյատ թաչածատի մեկը Էսովա Մամասա Եկել է վկայություն տա? Եկել է անեսներ տա, դավայ մամ Վայ թաղեմ եմ բոյատ, թաղեմ են քաշըտ Այ տիկին մայրիկ, այ մայրիմ տիկին Համե Թաղեմ բոյատը մի քիչ աչա կանգնա Թաղեմ բոյատ, թաչածատի մեկը, լակտի, գետին մակրեսու, գետին դնեմ քեզ Պարոլետ մորանաս, չկարանաս թվիտեր մտես, չկարանաս ապնավիճանես ստոյանի ռոբըտ Վեցատ խաղիրար կապես Վեցատ խաղիրար կապես, մի հատ ուգլավոյով ստավկետ խաղնի Գետին մտես Չացած Տատի ջան, դատարանը արդեն կորցնում է իր համբերությունը Ախր այ հրաշ ջան Տղիս կյանքը կերավ, արունը խմեց ես անպատկար Ախր այ տատի ջան, դու խառնել ես ֆորմատը Ես լրիվ ուրիշ բան է, քեզ վերջում ես անեստերիդ համար 3000 դրամ չենք տալու էդ ես Վայ, բանիկ ջան, խառնել եմ տաղավարը, Տաղավարը որն է, հերոստատեսությունն ես խառնել, տատի ջան Դմիտրի Նագիևետ նիվի Դուրս եք եկելի մի հատ Ընգեր Յակուպովիչ, դուք եք Տատի մի հատ գնա Խունկի հոտի վրա գնա տատի Բասում էր ես մերս, արա Հանակ էր շուլուխի տեսքով Այդե դինի Էսի արա առաջի ացյանի դատարանն է, սարքել եք առաջի դասարանի մատյան, արա Վերստելը չագուչը Չագուչը իկուզե բերել եմ Յուս անգամ էլ ես տես կատակներ արեք, չագուչը լրի վուրիշներ Ասմա ուրիշտե, չագին իշտե ետ է Արա մյուս անգամ էլ ես տես հանակներ արեք, չագուչը լրի վուրիշ տեղից եմ հանելու Շարունակում ենք կիսել ունեցվածքը Հերոստացույցը քեզ, կամպուտերը քեզ Հա բայց մենք հերոստացույց չունենք Դրեմ քեզ ոչ մի բան, կամպուտերը քեզ Մենք կամպյուտեր էլ չունենք
Ոնց չունեք։ Բա ինչ եք էս գույքի ցուցակի մեջ գրել որ հերոստացույց, կոմպյուտեր։ Հլնա մետ ինչ թուղթ է։ Էսա։ Արա, չէ, սիմեր երազանքների թուղթն է, էսա։ Տելևիզոր, կոմպյուտեր կիպիցելնիկ, սիմեր երազանքներն է, գույքը տակինն է։ Այ, դատարանը թեթև ինսուլտ է ստանում։ Ու շարունակում է նիստը։ Սառնարանը քեզ, լվացքի մեքենան քեզ։ Պան դադավոր, բայց սառնարանի մեջ կես դիլիմ սալկա, կեսած սմետան ու մի կապոտ սամիթ, էդի ոնց եք կիսելու, պան դադավոր։ Սամիթը իմնա։ Միթե սամիթը խորնա, իմն է Սամիթը թեմա է։ Սամիթը իմնա, պան դադավոր իմակասը Սամիթը իմնա, Սամիթը իմնա, պան դադավոր, սամիթը ումնա, Սամիթը իմնա։ Միստեր և Միսիս Սամիթ։ Դատարանը օձեր լակոտը չի արա։ Անցանք տունը կիսելուն։ Քանի որ երկու կողմերն էլ դեմ են տունը վաճառելուն, գույքը կկիսենք հետևյալ կերպ։ Ուրեմն, ննջասենյակը կնոջը, զալը մարդուն։ Բալկոնը կնոջը, զալը մարդուն։ Զուգարաբաղնիկը կնոջը, զալը մարդուն։ Աչե տենց էշի տեղ եք դնում ինձ այլ։ Արիքավորվում ես, դատավոր, տես չի կարանում։ Ասենք, ոնց կարա մենակ զալ ելնիմ, ասենք ես եմ գործից հոգնած եկել եմ տոն ուզում եմ պիզոնա։ Դե տունն է արդեն գիտենք, որ հարթուկ չկա անեմ ծվրվեմ, հիմա ոնց անեմ, կամ որ դե անեմ, ոչ եմ գալու քով վերարկել։ Արա! Շագուչեմ կտամ պիզոնիտ դեպի։ Շարունակում ենք։ Ուրեմն եթե տենցա ամեն ինչ հալալ ենք կիսում։ Ունիտազի կեսը քեզ, կեսը քեզ։ Պան դադավոր, իսկ կլնի ունիտազը ինձ կողքերը իրան, մեկ այգը կողքերն անում, պարոն դադավոր։ Չէ, հալալ կեսը քեզ, կեսը քեզ։ Պարոն դադավոր, բայց ոնց եք ինձ պատկերացնում կես ունիտազի վրա, պարոն դադավոր։ Չեմ պատկերացնում, ես კი ինձ մի ունիտազի վրա չեմ պատկերացնում։ Լավ հեռություն։ Իսկ ես ինձ չոտքի պատկերացնում եմ մի թշի վրա ունիտազին։ Ես սաղ կյանքս մի թշի վրա գազելով գնացել եմ գործի, ինձ այս սենց երիքա, սենց ասեմ այս սենց երիքա։ Ստեղ կարևորը որ ամեն ինչ արդար բաժան։ Արդար բաժանվի։ Տոնու է տանը գույք ունես, որ արդարությունից ես խոսում այդքան ձրոտ։ 17 տարի ապրում են մի կոպեկ փող չես բերել տուն, ես որ չլինեի սոված կսատկեիր այ բոմժ։ Բոմժ ես դու այդքան ձրոտ բոմժ։ Բոմժ ես դու, պարդարավոր եսի բոմժա սաղտվեք ինձ պարդար։ Ինչի վրա կանգ առանք։ Բոմժի։ Բոմժը ով է։ Դե շարունակեք։ Պարոն դատավոր, ես դեմ եմ, որովհետև էսի Հավայի խափումա հերուրանքները տարածում։ Ես աշխատող տղա եմ, սաղ կյանքս իմ անտիպերսպերանտի փողն եմ աշխատում, առավոտից իրիկուն քր դնում եմ, իմ համար աշխատում եմ։ Հələ մի հատ կհիշեցնես դու որտեղ էիր աշխատում։ Սաունայում։ Տորդն աշխատածը պարոն։ Հələ ձերն է տայ լիր։ Ապեր է ձեր սաունաներն են մեծ օտա։ Ահագին։ Հենց լավ մեծ, հա։ Ահագին։ Սյուչ։ Ասում եմ կարող է երկու կտոր միգադով եկալ են գեթանք սաունակ ցկցկանք, է։ Այ ամոթ հապարին դատավոր ամոթ։ Լավ, էդիլը կջոգենք։ Աղջետ սաունայի մասին չգրես ուտի։ Լավ, շարունակում ենք։ Իսկ սաունայում ինչ ես անում դու ապեր։ Քիսաչի եմ։ Քիսում եմ։ Քիսմա, բաչե, քիսմա։ Ես իս դավաճանում ա սաունայ, պարոն դատավոր, դավաճանում ա։ Չեմ դավաճանում, ինձ գալիս են ասում են kiss me, just kiss me, ես է քիսում եմ, just kiss եմ։ Ինչ եմ են արել։ Արա միով ինչ չքիսեցիր, արա ինչ ես խոսում, քիսմա։ Լսին այլին, հլստուս։ Շանաչոցը կդրեց արա։ Ասում եմ կարող այս տղուս չբաժանվես, պրսնենք եթանք էլի, խելոք տղա աշխատող, հա, մի քիչ քյալոտ է, բայց ոչինչ։ Մեկ է լավ պաչվում եմ, պաչվում եմ։ Բացարվում է, պարոն դատավոր, բացարվում է այսից, ծեծում էլ առավոտից իրիկու ծեծում է, կապտուկներ կան, բայց չեմ կարա ցույց տամ, պարոն դատավոր։ Ինչի։ Բանա, պարոն դատավոր, ինտիմ տեղերում է։ Ինտիմ տեղերում։ Wat is zo'n tas?
դատավոր։ Ինձ ապացույցներ են պետք։ Ամոթա, պարոն դատավոր, ամոթա, պարոն։ Դատարանը պնդում է։ Դատարանը կնեղանա։ Վկա ունե, պարոն դատավոր, վկա սկղա ցույց կտա։ Կանչեք դերս վկայի։ Վահ է։ Ներկայացեք։ Ես բաժանվող կողմի բժիշկն եմ։ Ինչ եք անում սրան։ Բժում եմ։ Աղջիկ, ես քեզ վատեի բժում, աղջիկ։ Բժողը նեիր, ես կբաժավեի քեզից այդ։ Լծեները տեսասարը կբժեմ, Նկատի ունեմ ինչի բժիշկ եք։ Ես աչքի բժիշկ եմ, դատավորն ապրած կենա։ Բա ինտիմ տեղերի կապտուկների տեղը որտեղից գիտեք։ Լավ տեսողություն ունեմ։ Երևակայի ես սրան հիշեցի, Ես իմ կլենտն է եղել, սրան ես քիսում եմ։ Արա, էդ որ ասում էիր ուրիշի կնգան նկարազարդում եմ։ Էդ իմ կնգաներ ներկիր ինքը տանեմ, արա։ Հեչ ոչ մի բան։ Կատակ էր։ Այ քեզ արա։ Ինչ արա, ինչ ես անում, աղջիկ, ինչ ես Նա ինձ հավես ձեն ագա։ Աշկի ձեզ չակոչը սխալ տեղ եմ, օգտագործը, երակատան է։ Կերակ մեզ, արա, դատարանը ճանքած արդեն։ Եկա մարդ եք, գնացեք դատարանի հետևը կռիվ արեք։ Եվ գանք բա։ Դավայ։ Եվ գանք։ Մեր կորից տեք էլ ելեք։ Ապրես։ Այ արա, մեկ ելներ դատ էինք, արա։ Քսյուշ։ Ասում եմ կարող է երկու հատ միկադոզ պատվիրենք, դռները ներսից փակենք ու Իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս Ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker, Quiz, Accessorize եւ Zara խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան Լոնդոն խանութսրահին, որը գտնվում է Հյուսիսային պողոտայում։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Եվ կհանդիպենք հաջորդ շաբաթ ուղիղ ժամը 9-ին Շանթի եթերում։